Մենք Սան Սեբաստիանի քաղաքի ինչինը փոքր վերջին դասանի սովորողներն ենք։ Մենք այսօր տեխնոլոգիայի դասաժամին գնում ենք, որպեսզի մասնակցենք սերնահավաք նախագծին։ Մենք այս սերները հավաքելու ենք, տանենք դպրոց, չորացնենք եւ գարնանը տնկենք։ Մենք այսօր հավաքելու ենք գիշերային գեղեցկու հուսերներ, այն պատճառով է նրա անունը գիշերային գեղեցկուհի, որովհետև նա միայն գիշերն է բացում։